Եվրոմիությունը դեռ ոչ մեկին չի օգնի, որ նրանք մոդեռնիզացվեն։ Դրա համար մենք Ռուսաստանը, քանի որ երկրորդ ինդուստրիալիզացիայի ծրագիր է առաջարկում իր երկրում, մենք կարող ենք այդ ծրագրի համատեքստում, իսկ այդ ծրագրի նրանք կարող են իրականություն դարձնել, եթե ինտեգրեն բոլոր այն ռեսուրսները, գիտատեխնիկական մտավոր ռեսուրսները, որ ունեցել են ԱՊՀ երկրները ոչ վաղ անցյալում։ Եվ սա է ճանապարհը, որը կարող է մեր տնտեսությունը զարգացնել։ Նաև օգտագործելով Ռուսաստանը, ինչպես ասեցի, այսօր Ռուսաստանը ունի 527 միլիարդ դոլարի զոլոտը վալյուտնի զապաս, որը երրորդն է աշխարհում, եւ ունի անսպառ էներգետիկ ռեսուրսներ։ Ուրեմն պետք է մենք չմերժենք այդ առաջարկը Եվրասիական միության հետ ինտեգրվելու, այլ օգտագործենք այդ առաջարկը սեփական տնտեսության զարգացման համար։ Իսկ եվրոինտեգրումը, ինչպես ասեցի, դա ապագայի խնդիր է, որը կարելի է Ատլանտյան օվկիանոսից մինչև Խաղաղ օվկիանոս ունենալ այդպիսի միասնական տնտեսական տարածքում տեղ։ 95-96-97 թվականներին իրականացված սեփականաշնորհման արդյունքում մեր ազգային ունեցվածքը կուտակվել է մի խումբ, այսպես ասած, օլիգարխների ձեռքում, հա՞։ Այն ու իհարկե միջնորդավորված ձևով է կուտակվել, այն ժամանակ այդպիսի չկային, բայց տեսեք, մենք 2 միլիոն սերտիֆիկատներ բաժանելով 100 000 մարդու 60% բաժանված սերտիֆիկատների, այսպես տեր դառնալով, նրանք մեր ազգային ունեցվածքը վերաբաժանել են իրենց մեջ։ Այն ինչ որ արևմտյան Եվրոպայում 300 տարում է դա տեղի ունեցել, հա, մեզ մոտ դա եղել է արագացված տեմպերով, հա, 2.5-3 տարում է տեղի ունեցել։ Ռուսաստանում էներգո համակարգը իրենց վաճառել են հիմնական արժեքի 2-3% չափով, ուրեմն նրանց մոտ նույնպես այդպիսի սեփականաշնորհում է տեղի ունեցել վաուչերային, մեզ մոտ նույնպես։ Դրա համար մենք ունենք միևնույն խնդիրները, միևնույն տնտեսական բարդությունները, եւ հաղթահարելը, այդ վիճակից հաղթահարելը միասնական ուժերով ավելի հեշտ է, քան ասենք Եվրոպայի հետ, որը ասենք կայացած համակարգի, ասենք Գերմանիայի կամ, չգիտեմ, Ֆրանսիայի կամ Անգլիայի հետ։